Մեկնելը մի տեղի չէ վերջացրած։ Դաշնակցի հետ լեզու չգտած, հիմա էլ թռել ենք Եվրոպայի գիրկը։ Գոհիք երեկվա երրագողմ հանդիպման արդյունքից։ Ոչ։ Ինչու՞։ Ես սիրում եմ էլի մեկ առաջ Ռուսաստանի հետ հարաբերությունները սիրում եմ դրանով։ Երկու կոպեկ են տալիս ասելու այսը, բայց գլխավոր թեման չկա։ Իրանց հանդիպումներից չէ, երբեք էլ ոչ չէ։ Որ ճիշտ ուղղությամբ գնում, ամեն ինչ ես համաձայնեմ։ Ճիշտ ուղղությունը դեպի Եվրոմիություն։ Ռուսաստանին մենք հարգում էինք, սիրում էինք, բայց Ռուսաստանը իր դեմքը ցույց տվեց, խափելով չի լինի էլի, մենք էլ ուղեղում ենք, մենք էլ ենք ամեն ինչ հասկանում։ Մեր երեխաների արյունը թափվեց, իսկ այսօր էլ սպառնալիքի տակ են մեր երեխաները, նորից է սպառնում։ Ոչ, ես ոչ լսում եմ, ոչ ներվել ունեմ այդ խելավը։ Մեր ղեկավարությամբ ոչ մի բանին ոչ համաձայն եմ, ոչ էլ հետաքրքրվում եմ, ուղղակի չարժ էլի, որ այդ մասին խոսամ, արդեն կատաղություն ա մեջս անցնում։ Չէ երևի։ Ես չեմ նայել, չգիտեմ։ Իսկ խոսում եք։ Նիկոլ Փաշինյանն է հանդիպել ԱՄՆ-ը։ Ինչ գոլ ենք այս չեմ բան չհասկացանք, թե ինչ են ասում, ինչ են ասում։ Ինչ ա մեր օգուտը։ Խոսում են էլի, ուղղակի, բայց ոչ մի լավ բան չենք սպասում։ Իսկ հույսեր չունենք։ Մի տեղի չէ վերջացրած, դաշնակցի հետ լեզու չգտած, հիմա էլ թռել ենք Եվրոպայի գիրկը, կներեք, որ տենց եմ ասում։ Ու ես սրանից լավ որ չի գալիս էլ, այդ 300 միլիոն դոլարը ասենք ընես չի մեզ պրգելու էլ։ Ես Իրանից ընդհանրապես գող չեմ։ Նիկոլից։